համար շատ լավ նորություն ունենք, քանի որ մենք ընդվախ վարունգի սատիրներ էինք դրել, որ նրանք արտեինք, ենտեղ կա վարունգ, որ արդեն աջ է ու մեծացել է։ Հիշա, կուպուսիկը։ Հիշա, դողով։ Հիշան։ Ով ասըց։ Սա էլ մեր պտուղները, հիմա կկաղենք և կարող ենք համտեսը։ Սա էլ մեր աճեցած վարունգը, մենք սերմից սացել սպացանք, սացել չէ այստես համով վարունգ։ Ահա եվ այս ընդացքում ձեզ հետեր այմտան դպրոցի, առաջի դասարանցիների եկարածված օրյա կումբա։ Կհանդիպենք սեմտեմբերին, նոր նախագծերով։ Այս մուս վարունգը։